Մենք մանդատի քաղցրությունը տեսել ենք։ Լուսահոգի Գրիգորիչիս ասած, մենք այդ մանդատի մերկությունը տեսել ենք, մի փոքրիկ շեղում, մի փոքրիկ շեղում, ջայլ վաղ գայթակղվել ենք, հիմա էլ շատ տեսած ենք այդ իմաստով, ասեն խնդիրը մանդատը չի, խնդիրը 6, 7, 5-ից 8 լավ մանդատ ունենալու մեջ չի, հանրապետական իմաստով եմ ասում։ Պատահական թվեր Ձեզ ասում է, որ գիտեք, որ իշխանություն չեք վերցնի, այսինքն քիչ ձայներ ունեք, հիմա մնացածին ուզում եք ինչ-որ այլ ճանապարհով տանել, ինչ-որ փողոցային պայքար, իմպիչմենտ, որ գիտեք, էդ էլ չի լինելու։ Տեսեք, ես չգիտեմ, այտենց ձևակերպմամբ հələ չեմ լսել մեր հասցեին մեղադրանք։ Լսել եմ, որ դինոզավրերը մեռել են, որովհետև Սերժը 200 միլիոն տարի առաջ աստերոիդը ուղղորդել է դեպի բան, և դինոզավրերը մեռել են, որ կաթնասունները, բան, տենց էս քաղաքական բաները դնում են, ակտիվանան և այլն, հա։ Ճիշտ քաղաքական զուգահեռներ են տանում դինոզավրերի և կաթնասունների։ Պատահական չասեցի, ֆիքսում եմ, որ բան, հրահրեմ հակազդեց։ Այս խայթեցինք, անցանք առաջ։ Մեր խնդիրը շատ ավելի պարզ է։ Օրինակը բժշկական չի։ Աստված հեռու պահի։ Հրդեհ է։ Տանը հրդեհ է։ Երկու տարբերակ կա։ Զանգել 911 կամ հիմա ինչ են զանգում, կամ հնարավորինս ամեն ինչ անել, սկսել, կամ և զանգել 911, բայց զուգահեռ չսպասել մինչև 911-ը գա, էլ տենալ, ոնց կարելի է հանգցնել։ Երկու մոտեցումներն էլ լեգիտիմ են։ Ոչ մեկ չի ասում, որ գիտես, պետքա մենակ դու քո տան դույլով, ավազով, ես իմ ինչով հանգցնես, բայց ոչ մեկ չի էլ կարող ասի, որ գիտես, ճիշտը մենակ 911 կանչել ու սպասելն է, որովհետև այդ ընթացքում այդ հրդեհը կարա դառնա շատ մեծ հրդեհ, որովհետև այդ հրդեհը, որի մարման համար դու սպասում ես 911, կարա ամեն վայրկյան, ամեն րոպե, ամեն ժամ էլ ավելի մեծ ավերածություններ գործի։ Իրենք հավատում են, որ իրենց ճանապարհով ավելի շուտ հրդեհը կմարեն, քան այստեղ հավատում են, որ եթե տեսնում ես, նայ, եթե տեսնում ես կրակ է, նորից եմ ասում, Աստված կա, կրակ է։ Ես հավատում եմ, որ կրակը կսպասի մինչև 911-ը ժամանի, մոտեցումը, նու, ես իմ առնվազն նաիվ է, եթե չասեմ ինֆանտիլ։ Դե բան չմնաց այդ 911-ին, հունիսի 7, աչքները թարթեք, անցնում է։ Այսօր մարտի 13 է, ուրբաթ 13, տենց ստացվեց։ Այսինքն մարտի 13-ից մինչև հունիսի 7 մենք տեսնում ենք ինչեր է կատարվում։ Էդ էլ ում հանրապետականը չի կռացել, որ տարածաշրջանում իրավիճակը լարվել է,